հնդկական ժողովրդական հեքիաթներ Վիկրամարքան եւ յոգը Վիկրամարքան Հնդկաստանի ամենամեծ թագավորներից էր ազնիվ արդարադատ իր ժողովրդի բարօրության համար հոգացող Նա հաճախ էր ծպտվում համեստ աշխատավորի կամ գյուղացու հագուստներով եւ խառնվում ժողովրդին նրա դարդն ու ցավն իմանալու Այնպես պատահեց, որ մի յոգ եկավ նրա թագավորությունն ու իր խրճիթը շինեց գետափին։ Շուտով յոգի հրճակը տարածվեց երկրով մեկ, եւ ամեն տեղից սկսեցին մարդիկ գալ, նրան տեսնելու ու նրա օշնությունն առնելու։ Բայց օրերից մի օր Վիկրամարքային հայտնի դարձավ, որ յոգը իրականում այն չէր, ինչ ձևանում էր, այլ գաղտնի Դավադրություն էր կազմակերպում իր կյանքի դեմ։ Ճշմարտությունը պարզելու համար նա մակույկավարի հասարակ շորհակավ, լողաց գետի դիմացի ափը, աննկատ մտավ յոգի խրճիթն ու թաքնվեց մութ անկյունում։ Որոշ ժամանակ անց նա զարմանքով տեսավ, թե ինչպես յոգը ընդունեց իր նախկին խորհրդականներից մեկին, որին ինքը վտարել էր պալատից։ Խորհրդականը նստեց յոգի դիմաց եւ նրանք սկսեցին քննարկել, թե ինչպես տապալեն Վիկրամ արքային եւ իշխանությունը իրենց ձեռքը վերցնեն։ Բայց քիչ հետո յոգը, որը շատ սուր զգայարաններ ուներ, ասաց. «Ես զգում եմ, որ խրճիթում մարդ է թաքնվել։ Ով որ ես, հայտնվիր, եթե ոչ, շուն կդարձնեմ»։ Յոգը զգուշացրեց 3 անգամ։ Վիկրամը, որը փորձում էր դուրս ծլկել խրճիթից, հանկարծ գաց, որ շարժվել չի կարողանում։ Նայեց ձեռքերին, տեսավ, որ ձեռքերը թաթեր են դարձել։ Յոգը շղթա դրեց շան վիզը եւ կապեց խրճիթի դռանը։ Հաջորդ առավոտյան պալատում չգտնելով թագավորին, զորականները շատ անհանգստացան, որպեսզի ժողովրդի մեջ Ուզումներ չառաջանան, նրանք հայտարարեցին, որ թագավորը հիվանդ է եւ կապակինվի մի քանի օրից։ Ապա տարբեր ուղություններով մարդիկ ուղարկեցին գտնելու թագավորին, բայց ապարդյուն։ Վերջիվերջո որոշեցին խորհրդակցել ծեր իմաստուն Վահրամիհիրի աստղագուշակի հետ։ Աստղագուշակը թերթեց գրքերը, հետևեց աստղերի շարժմանը, հաշիվներ արեց, ապա խորասուզվեց մտքերի մեջ եւ 5 օր անց վերջապես հայտնեց, թե որտեղ է թագավորը եւ ինչ է պատահել նրան։ «Այս անգամ», ասաց նա, «շատ դժվար կլինի մեր թագավորին յոգի ճիրաններից ազատելը։ Նա թագավորի մահացու թշնամին է եւ մինչեւ հիմա սպանած կլիներ նրան, եթե չլինեին թագավորի 4 պահապան ոգիները, բայց նույնիսկ նրան զորությունը շուտով կսպարվի, մինչև լուսնի նորելը պետք է մի բան արվի Վիկրամ արքային հրկելու համար։ Աստղագուշակը կրկին առանձնացավ եւ խորասուզվեց մտքերի մեջ, որն այս անգամ տևեց 3 օր, ապա կանչեց իր երկվորյակ տղաներին եւ ասաց. «Ծավակներս, Մենք միշտ թագավորի հացն ենք կերել եւ եկել է ժամանակը մեր երախտագիտությունը ցույց տալու։ Դուք պատրաստ եք վտանգավոր գործ ձեռնարկելու»։ Երկվորյակները երկուսն էլ քաջ երիտասարդներ պատասխանեցին. «Հայր, մենք միշտ պատրաստ ենք կատարելու քո հրամանները։ Դու միայն ասա, թե ինչ պետք է անենք մեր թագավորին փրկելու համար»։ Այդ ժամանակ աստղագուշակը իր տղաներին տարավ գետապ եւ ցույց տալով յոգի խրճիթի դիմացի ափին ասաց. «Ահա կախարդական խրճիթը։ Դռան մոտ մի սև շուն է կապված. Հավատակ թե չհավատակ, դա մեր թագավորն է»։ Երկորյակներն ապշեցին, բայց խելամտորեն որոշեցին չընդհատել հորը։ «Ես ձեզ Եղնիկ կդարձնեմ», շարունակեց աստղագուշակը։ «Դուք պետք է գնաք եւ շանը հրապուրելով բերեք գետապ։ Յոգի կախարդանքի ուժի սահմանը
հասնում է մինչև գետի մեջ տեղը և ոչ մի թիզ ավելի։ Ուրեմն վազեք և ինչքան կարող եք արագ շանը այս ափը բերեք։ Քանի դեռ դուք էլ գետի այն ափին եք, յոգի իշխանության տակ եք, ապահով կլինեք միայն այս կողմում։ Աստղագուշակը երկվորյա եղբայրներին երկու նրբագեղ եղնիկ դարձրեց, և նրանք լողալով անցան գետը։ Եղնիկները հասան խրճիթի դռանը, և հենց որ շունը տեսավ նրանց, հաչաց ու անկավ հետևներից։ Եղնիկները իսկույն նետվեցին ջուրը, շունը նույնպես։ Յոգը, որն այդ ժամանակ զմայլանքի մեջ էր, ուշքի եկավ հաչոցից և դուրս գալով խրճիթից տեսավ, թե ինչպես էր շունը հետապնդում եղնիկներին։ Նրա զորավոր աչքերն անմիջապես եղնիկների մորթու տակ ճանաչեցին տղաներին և բազե դառնալով յոգը նետվեց հանելու նրանց աչքերը։ Այդ պահին թագավորի 4 պահապան ոգիները փոշու ամբարձրացրեցին և խանգարեցին բազեին տեսնելու իր որսը։ Շունն ու եղնիկները անցան գետը և մտան իրենց փրկարար հողը։ Աստղագուշակը եղնիկներին կրկին իր երկվորյակ որդիները դարձրեց, շանը թագավոր։ Թագավորի առողջանալու լուրը տարածվեց քաղաքով մեկ և ամենուր խրախճան կազմակերպվեց։ Բայց ի՞նչ եղավ յոգը։ Բանն այն է, որ անցնելով գետը բազեն արդեն կորցրել էր իր կախարդական ուժը և չէր կարող նորից նախկին կերպարանքն ընդունել։ Հոշուամբը նրան քշեց ու տարավ հեռու երկրներ և այդ օրվանից նա այլևս չերևաց վիքրամ արքայի թագավորությունում։